Ես, եսին ոլքի արունա, եսի կարտոլիկոլա, ճիշտ է, կարտոլիկոլա։ Դեմիս կարտոշկա։ Այստեղ կարտոլը սկսում է ցանկացած։ Դեմի սենց արեն։ Սրանց արածը որ փողել ուզում է ու ուտում է այս փողը։ Ես էլ տալիս եմ։ Ահա, նայեք։ Նայեք։ Հեմիստե կոլեկտելը։ Նայեք։ Սենց արեք, եսի կարտոլը սա, նայեք։ Նայեք։ Դու որ ջրեղեղի տեղ են անում, նայեք։ Որ իշխան տեղը լիճել է։ Նայեք դե։ Ես էստեղ արդեն կարտոլ չկա, նայեք։ Այսը գամիշ, այնտեղ ասը գորդել են կրկրվում։ Սա, հա։ Սրանք սա։ Էս իմ կարտոլն է։ Էս փող է ուզում, էս փող ուզողն է։ Ահա։ Արի։ Նայեք, նայեք էս, էսի կարտոլն է, հա։ Դա չէ, որտեղ է այդը։ Նայ, տեսեք այդ ջուրը։ Բավական է։ Այսինքն սա պատճառը ո՞րն է այս, որ կանեզից փող է ուզում ուտում է։ Ահա, նայեք էս կարտոլ, սա կը, էս խոտ աճը, որտեղ կարտոլ։ Էս սելաֆատարերը չեն մաքրում։ Ժամավճար որ չեն դնում, էս է հեկտարավճար են դնում, սրա փողերը ուտեն, սելավատարերը ջոյը գցում է քաղաքապետարանի վրա, քաղաքապետարանը գցում է ջոյի վրա։ Չեն մաքրեմ, ես ջուրը ջոլա տալիս եմ, լիճալեմ, գորդեն են կրկրեմ, ստենց նեխստում են ու գալի ասում փող դու։ Ես էլ ոլքաջրով եմ ջրել, ինձ մի անգամ ջուր չի տվել, բայց ես սրա փողն եմ տվել ու ես նեխացի համար էլ ովավա բանան։ Ես էլ ես սրա փողն եմ տալի։ Ես սրանել եմ տալի, ես նես չեմ տալի, բայց դնում եմ իրաց ջեբը։ Դեն մենի աշխեբը, այդ կոռուպցիա որ ասում են, հետա կոռուպցիա։ Դետոկա բռնի։ Նայեք, նկարի միջի ո՞րն է։ Նկարեք, տեսեք որտե՞ղ չկա, նայեք։ Ջրա հերացման համակարգ գոյություն ունի։ Գոյություն ունի։ Պետք է ջուրը հերացի։ Այսինքն եթե սելավ եկա, այս մեզը հետ կտանես քաղաքներ հետ։ Այսինքն տունը առած կանալիզացիայի, պատկերացրեք։ Այդտաս դողանած գյոտա էլի, չէտա ջուրը։ Ահա, այդ դրան տարածնա։ Այդ նստում ես սենյակը, սանոշկեն հագնում ես, սիրուն մի հատ կոֆե ախմեմ։ Այսինքն նեխել է կարտոշը։ Կարտոշը նեխած է, այսինքն նեխել է, այսինքն ջրի մեջ էլ չկա։ Այդ կարտոշ չկա, այդ կարտոշ չկա։ Արդեն էլ էլա բազմամյա բույսեր, այսինքն ղամիշ բազար մետը կա։ Այսինքն ցույց տվին դե կարտոշը, դե կարտոշ կա։ Բայց դե կարտոշը արդեն չկա, վсё։ Ցանկը միջև այստեղ արած է, հեսա։ Էսի մեր որ կարունն է։ Եթե ցանկը միջև այստեղ կցած է, նայեք, այսի առաջվա կարտոշի քոլն է։ Եթե ագրոնոմը հասկացող ագրոնոմ է, ինքը հասկանա, որ այստեղ չիլի կարտոշը։ Նայեր նստել է սիրուն, կոֆե խմա մասիրուն ախպեր։ Գալիս է մամուրալն, մամուրը չորացել է։ Նայեք, այս քանի օր որ ջուր չեն տվել, առաջ գորդ էր սա մեջը ստեղ։ Գորդ, գորդը կարտոլի մեջ կրկրում է, դե ինչ տիլնի։ Ջուրա տալի, այնտեղ ջուրա տալիս է ջուրա։ Չորացնում են մի կոմը, լիճը տվեն։ Սելավատար չունեն, որ հետո քաղաքա լծվում։ Այդ ջրահեռացումը, որ ասեմ, չեն աշխատում, չեն աշխատում։ Այդ ջրահեռացումը ինչպես պետք է կատարվի։ Ջրահեռացումը դնեն ժամավճար։ Դնեն ժամավճար, որ Այդ չէ, հատ ջրահեռացումը տասը քիչ ասեմ։ Մի րոպե, հերթով անդրա։ Ջրահեռացումը շատ ջուրը գյոլա տալի ինձ համար, որ անբարեխիշ ջրողները ժամավճար չի։ Շատ են թողում ջուրը, որ քա ջուրը։ Գալիս է ստեղ, դա համար առաջինը։ Երկրորդը չկա սելավատարը, փակել են։ Փակել են։ Բռնել են։ Բռնեն, ես իմ ինչեր են սարկեսեն, էլ ջուր չի եթե։ Հիմա ուզած ճուզած էս ջուրը գյոլա տալ մեր հողերի մեջ։ Ջրահեռացում չկա, եթե մի տան մեջ ձեռներես նվան կրանտի տակ աղբուրն է։ Ջուրը չհասնեմ, ինչպես սենցա փչացնեմ։ Ինչ անեմ։ Հիմա նույնն է լեզ։ Լավությունը անեմ։ Եթե ջրահեռացում չկա, ինչ պիտի։ Նույն վիճակ։ Դե արի հաթաթա տամ քեզ, արա, դիրեկտ։ Փողերը պարտադիր տալիս են, սրանն էլ կտանք, չենք զլանում։ Բայց գոնե ինելացինը տվեք, գոնե սրանն էլ կարինանք փակենք։